Դալան տեխնոպարկը թողարկում է իր առաջին պարտատոմսերը, տեղաբաշխողը Կուբ Ինվեստն է։ Դալան տեխնոպարկի ներդրումները հասնում են մոտ 162 միլիոն ԱՄՆ դոլարի։ Շինարարությունը սկսվել է 2023 թվականի հունվարին։ Հիմնակմախքի շուրջ 80%-ն արդեն պատրաստ է։ Պարտատոմսերի թողարկումը նախագծի կայունության և վստահության կարևոր ցուցիչն է։ Այն ընդգծում է Դալան տեխնոպարկի ազգային և տարածաշրջանային նշանակությունը թե բիզնեսի, թե ներդրումային տեսանկյունից։ Մեկ հարկի տակ համախմբել ամենատարբեր բիզնեսների, ոլորտների ներկայացուցիչներին, ստեղծել ենթակառուցվածքներով հագեցված ուրեմն միջավայր, որտեղ որ մարդիկ կարողանան ազատ գործել, ստեղծագործել, ծավալել իրենց գործունեությունը, սկսած հասարակ ներդրողից, վերջացրած ուրեմն ամենաբարդ մտավոր աշխատանք պահանջող գործունեությունը։ Պարտատոմսերի թողարկումը հնարավորություն է տալիս ներդրողներին ապահովել կանխատեսելի և կայուն եկամուտ, միաժամանակ դառնալ երկրի տեխնոլոգիական ապագայի զարգացման մասնակից։ Պարտատոմսեր տեղաբաշխող Կուբ Ինվեստ ընկերության տնօրենի խոսքով, Դալան տեխնոպարկը բացառիկ նախագիծ է իր մասշտաբով և տեսակով։ Կարևոր հնարավորություն Հայաստանի տնտեսության համար։ Մենք էլ որպես ներդրումային ընկերություն և այս պարտատոմսերի տեղաբաշխող շատ ուրախ ենք, որ գտնվում ենք այս պրոյեկտի կողքին և միասին ենք իրականացնում այս պարտատոմսերի թողարկումը և տեղաբաշխումը։ Նոյեմբերի 10-ից սկսած Դալան Թեխնոլոջի ՍՊԻ անվանական արժեկտրոնային պարտատոմսերի տեղաբաշխումը շարունակվելու է մինչև 2026 թվականի փետրվարի 10-ը դրամային և դոլարային տարբերակներով։ Դրամային պարտատոմսերը թողարկվում են 100 000 դրամ անվանական արժեքով, 25 000 ընդհանուր ծավալով և 13,50% արժեկտրոնային տոկոսադրույքով։ Պաշտոնական ազդագիրը հասանելի է Կուբ Ինվեստի կայքում։ Զարուհի Սահակյան, Հենրիկ Համազասպյան և Հարություն Մաթևոսյան, Հայլուր։ Հայաստանում և աշխարհում տեղի ունեցող իրադարձությունների մասին առաջինը իմանալու համար բաժանորդագրվեք մեր ալիքին, սեղմեք զանգակը, որ բաց չթողնեք ամենակարևորը, ամենահրատապն ու հետաքրքիրը։